Արոն Բագրատունի ողջույն։ Բարի երեկո ձեզ։ Մենք գիտենք այդտեղ կազմակերպված ակցիայի մասին, որին դուք հստակ քաղաքական բովանդակություն եք տվել։ Ցույցը եղել է Հանուն Արցախի ինքնորոշման իրավունքի, Արցախը երբեք չի լինելու ադրբեջանի կազմում, քարքախոսով, պաստառներով։ Խնդրեմ ներկայացնեք ավելին մանդրամասսան այո այսօր տեղի ունեցավ այդ ցույցը ու ցավոք սրտի ոչ թե դե ադրբեջանի կամ Թուրքիայի այլ հայկական դեսպանատանը ուղված ճիշտա դեմ չէ բայց ուղված որովհետեւ դրանով ուզում էին արտահայտել մեր ողողը ոչ համաձայն լինել այդ մտքին որ որ այն ուղությանը, որը ընտրել է Հայաստանի ղեկավարությունը, որ Արցախը ճանաչեն Ադրբեջանի մաս, որոշեցինք, տեսեք, եթե ինչքան էլ մարտ լինի, համաձայն չլինի այդ մտքին, բայց եթե չարտը հայտվեն, իրանք չեն իման, չէ՞։ Ու բարձակ assessment որ բոլորը համաձայն են։ Իսկ բայց եթե կան մարդիկ, որոնք համաձայն չեն, պետքին, պետք է ինչ-որ մի ձևի կարողանանք արտահայտել մեր անհամաձայնությունը։ Այ այսօր տեղի ունեցավ դա եւ փորձեցինք նամակի տեսքով դեսպանատար ներկայացնել մեր անհամաձայնությունը, որ այն ուղղությունը, որ ընտրել է հայաստանի կառավարությունը մեզ հաճելի չի, որտեղ մենք չենք ուզում տեսնել Արցախը ոչ մի դեպքում Ադրբեջանի կազմում նա չի եղել երբեվիցե անկախ արցախ ադրբեջանի կազմ ու չի է, լինի այսա էր մեր ուղերձը ցավոք սրտի դեսպանատունը ցույցաբերեց սпасվող բայց անտանելի մի ձև հա չընտունեց ոչ մի ձևի նույնիսկ ոստիկանության միջոցով մենք հասկացել ենք ածրեցին որ նամակը չեն ընդունելու հասկացանք թե ինչի առանց իմանալու նամակի բովանդակությունը հա որտեվ որոշ ա, ալիքներ կամ որոշ մարտիկ կարծում էին թե սա Հայաստանի դեսպանատան դեմ ուղղվաց եւ այլ բայց դա չէ իմաստը իմաստը չէր որ դեսպանության դեմ ճշնամություն ստեղծեն կամ արտահայտվենք դերևս դեսպանության դեմ այլ մեր խորհուրդը մեր ողոքը այն ուղղությանը որ ընտրել է հայաստանի կառավարությունը այսքաններ ընդհանուր արմամ ծույցը կայացավ եւ պետք է ասեմ որ շատ գոհ ենք քանակի ողովել էինք շատ գո որովհետեւ պատվիրել էինք մոտ 100 գլխարկ, հաշվի առնելով որ ոչ մեկը 2 գլուխ չունի այնտեղ, 100 գլխարկներն է բաժանված եւ վերջացան շատ 100-ից ավել մարդ։ Այս Գոլանդիայում դա Հայաստանը չի որ Հայաստանում ամենտեղը հայ ապրում, իսկ Գոլանդիայում ծրված է շատ հայ համայնքը եւ աշխատանքային օր միտեղում 100-ից ավել մարդ հավաքվի բողոքի, դա մեծ թիվ է արդեն։ Այսքանը տեղյունացած էլ հույսով ենք որ ինչ որ մի կայց կառաչացնի դա, որովհետեւ մարդիկ այս մտքից նույնիսկ մտքից սարսափում են, հա, մտածում են՝ օ, antiti հայկական, anti պետական է, ես ինչե, բայց ոլորով էլ էլի մենք հայաստանի հայրենի լինելով կամ հայաստանի քաղաքացի լինով իրավունք ունենք համազայնի չլինելու քառավարության ուղությանը դրա մեջ ոչ, ոչ մի տարօրինակ բան չկա։ Դայս է քաղաք Դայսն նշանակում է որ մենք հայերս կարող ենք լինել ինչ որ մի քաղաքական ուղությանը նվիրված կամ աշխատ բան ինչ որ մի ուղության ու արտայց մենք մտքերը ի՞նչ կա դե տարօրինակ հո ռոբոտ չենք կամ ճորտ չենք որ պետքա անպայման լինենք Հայաստանի կառավարության բոլոր ուղղություներին եւ արարքներին համամիտ համաձայն։ Այսքաններ ընդամենը մեր ողոքի իմաստը։ Կերբ ցուցանում եմ արդեն երկրորդ անգամ, հա մենք շփվում ենք։ Հա ես մի փոքր ոնցո ռեպլիկտամ ձեր ասածին, ուրեմն Եթե որը մեկը զ ինչ որ փորձում է այս ճանապարհով մեղադրել ինչ որ բան, այսպես ասենք, Հայաստանի հանրապետության դեսպաները, երկրները մենք պետք է պաշտպանեն Հայաստանի շահերը, ոչ թե Հայաստանի իշխանության շահերը, որը որոշակի դեպքում է ցահ옥տի հաճախակի արդեն հիմա չեն պաշտպանում Հայաստանի եւ հայ ժողովրդի շահերը։ Այսինքն դրանից ենթալինք նեղվել կամ բան պերչի, ըndորում ես էս ասեմ, վարաբականին ողջունելիք այելի, որովհետեւ հիմքը այս ամենի ինչ, ինչ որ եղել է սա ոչ թե ֆրանսիան է մեղավոր ամերիկան ռուսաստանն այլ մեղավոր է այն մարդը որը ներկայացնելով հայաստանի իշխանությունը ճանաչել է հայաստան ճանցել է արցախը ադրբեջանի կազմում եւ բոլոր խնդիրները գնում են այդտեղից այսինքն եթե մի օր փորձել այնպես անել որ ներկա իշխանությունները կամ ուրեմն ապագա իշխանները ավելի շուտ հրաժարվեն այս թեզից որ արցախը ադրբեջանի կազմում Ապա դեք լինի այս ժամանակ բավականին շատ հարցեր կուգVEN եւ դուք կարիք չեք ունենա ուրեմն բողոքի ակցիա անել Հայաստանի դեսպանատան մոտ։ ա, Հիմա հարցը հաս այսպեսին է՝ մի փոքր եթե կարող եք ցածեք փակը գծել ինչ է կատարվելու հոկտեմբերի 1-ին, հա եթե ես չեմ սխալվում Բրյուսելում եւ ինչքան ես գիտեմ 180-ը տարբեր երկրներից Եվրոպական պետք է հավաքվի ինչ-որ խոշոր ծույցանի։ Ինչի՞ համար է դա անում։ Դա կապված է 15-ին հոկտեմբերի հանդիպման հետ Երակոմ թե ոչ։ Եվ Հոլանդիայի համայնքի ներկայացներում է ես ցուփում եք արդյոք դուք պատրաստվում եք մասնակցել այդ ակցիային։ Այո, պատրաստվում ենք ու պատրաստվում են մի քանի երկրների արևմտյան եվրոպա երկրների հայրերը, հայրերը։ Սա արդեն Հայաստանի հետ կապ ունի, սա մակի գրասինյակի դիմաց է լինելու, հույսում ենք, որ շատ-շատ շատ հայեր կգան, որովհետև նույնիսկ ասում ուղղված չի ինչ-որ մի իշխանության, որովհետև գիտեք բոլ, ունենք այս խնդիրը, եթե ինչ-որ մի բան հակա իշխանական կամ հականիկոլական միտք ունես, ուրեմն բոլոր Նիկոլականները չեն գալի դարմեն քո ճնամին։ Եթե ունես պրո Նիկոլականի շունի բան, մնացածներն են, են դամքը։ Ունենք այս բաժանվածությունը։ Այս հարցում հոկտեմբերի 1-ի ծույցում պիտի որ չլինի այս բաժանվածությունը, որովհետև գնում ենք Հայաստանի եւ Արցախի համար անդեմ մակի։ Այսինքն ու բոլորը, ովքեր խորացած են այս խնդրի մեջ, գիտեմ որ Արցախյան հարցը ունի շերտեր, հա, վերևում մեջտեղում ներկևում տարբեր շերտեր տարբեր շերտերում է գտնվում այս հartzը։ Երևի ամենաբարձր շերտերից մեկը հենց Մակն է, որում կատարվում է այս տեսակի որոշումները։ Օրինակ Մակը, որը պիտի դեմ լինի Ադրբեջանի քարքին իր ամբողջ հնարավորություններով դեմքի քվիարկում, չի պատժում Ադրբեջանին, չի պաշտպանում Արցախի հանրապետության շահերը, կամ մյուս կողմից որ նայենք այն ուժերը, որոնք ստիպում են Հայաստանի չանաչել Արցախը կամ լինել հակառուսական, դրանք նույնպես գալիս են հիմնականում մակից։ Մի խոսքով մեր խնդիրների մեծամասնությունը բուն է առնում, ոնց որ ծլում է, ցակում է հենց մակից։ Ու այս ձևով ուզում ենք հայությունով արտահայտենք, ես ճիշտ եմ, ես կազմակերպիչների մեջ չեմ ու լրիվ հստակ դեռ չգիտեմ ի՞նչ է կանալու, բայց իմ պատկերացումը մոտավորապես այսպես է որ դու հայրերով դուրս են գալու մակի գրասենյակի առաջ, բողոքելու մակի մակին մեր երկրում ընդհանուր armamb տիրող իր իրավիճակի, իրադարձությունների մեխանի ժամանակ հետո երևի մեկ կամ երկու շաբաթ հետո արդեն ավելի շատ եկածված կլեմ,ի գուցե այն ժամանակ ավելի շատ բաներ կարող եմ ասել կամ այս ծույցը այնտեղից, բայց մոտավորապես եսքանն է ինչ որ ես գիտեմ ինչա տեղյուն հնալու հոկտեմբերի 1-ին, բայց նաև ի մի բանկա շատ կարող որ սա պետք է լինի մեր ամբողջական, մեր ազգի հավաքական ուժը ներկայացնող ծույց։ Այս մի բանը հաստատ գիտեմ որ բոլոր ալիքներով, ալիքնիկատյունը մարքսանցով բոլոր ճանապարհները պիտի աշխատենք հնարավորինս մեծ ողոքի ծույց կազմակերպել։ Որպեսզի մենքենք կողքել արտողոքներից։ Շնորհակալություն պարոն Բագրատունի՝ ուղիղ տեսակապի եւ հարցազրույցի համար։